Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր, դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի նախագահ Սերգեյ Մարաբյանի նկատմամբ կարգապահական վարույթ է հարուցվել Արարատ Միրզոյանի ծեցի գործով կայացված որոշման համար։ Փաստաբանը նշել է, ինչպես դատավոր Վարդան Գրիգորյանի, այնպես էլ դատավոր Մարաբյանի նկատմամբ կարգապահական վարույթներ են հարուցվել դատարանների անկախությանը միջամտելու, դատավորների նկատմամբ քողարկված ազդակներ փոխանցելու նպատակով, հատկապես քաղաքական ենթատեքստ պարունակող քրեական գործով համարձակ որոշումներ կայացնելիս։ Տաղավարում փաստաբան Սեդա Սաֆարյանն է։ Բարի օր։ Բարի օր։ Տիկին Սաֆարյան, մենք դες հիշում ենք նաև Վարդան Գրիգորյանի դեպքը, հիմա արդեն Մարաբյանը եւ այլն, այս սրանք առհասարակ որևէ ձևով դրական իմաստով ազդեցություն ունենում են դատական համակարգի վրա, այս գործերը կամ կարգապահական վարույթները եւ այլն։ Գիտեք, նախ գործի փաստական հանգամանքները ըստ էության չեմ տիրապետում, բայց ընդհանուր գիտեմ, որ այնինչ որ Արարատ Միրզոյանի նկատմամբ տեղի ունեցել, դա վանդալիզմ է եւ չեմ կարծում, որ այդ պայմաններում որևէ դատարան, որևէ դատավոր փորձի այդ անձի հասարակական վտանգավորությունը թերագնահատի եւ ընդհանրապես գործ ունենք պետական պաշտոնյաների նկատմամբ ոտնցկություններ թույլ տալու հետ։ Մենք նախկիններում էլ ունեցանք, որ ազգային ժողովում մտան եւ ոչնչացրեցին պետության գլուխներին, եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը դա դիտեց որպես շարքային, այսպես ասած, ոստիկանության քննելի գործը, այդպեսի գիտակցման հանդես եկավ, և գուցե այս գիտակցման պարագայում ճիշտ դիտենք այն ինչ որ տեղի ունենց, բայց ըստ էության, եթե ուզում ենք երկիր դառնալ եւ իրավունքի շահերից խոսել, ապա մենք նախ նաեւ պետք է գնահատենք Արարատ Միրզոյանի շահերի պաշտպանությամբ ով պիտի զբաղվի, եթե դա տանը միայն մեղադրյալների եւ անպաստանյալների շահերի պաշտպանության համար եւ դժոներին մի կողմ պիտի շփրտի, ուրեմն այդպեսի դատարան մեզ պետք չի։ Մարաբյանը ինքը բավականին խելացի դատավոր է, իր մտածողությամբ շատ տարբերվող շատ-շատերից, բայց չեմ բացառում, որ այս դատարան դատավորն էլ ունենա, այսպես ասեմ, կաշկանդվածություն գործերով օբյեկտիվ քննություն տանելու հարցում, եւ ստեղծված իրավիճակը շատ ցավոտ է իմ համար, որովհետեւ այս կարգի դատավորը, ասենք, շատ դժվար է պատրաստվում, շատ ծանր ճանապար է անցնում, եւ քաղաքական այս process-ների մեջ դատավորներին ներքաշելը իմ համար ընդունելի չէ, բայց մենք ունենք դեպքեր, որ այո, դատավորի մասին կարելի է դրական բնութագիր ներկայացնել, բայց նրա կատարած գործողություններում տեսնես, որ անհամադրելի է տեղի ունեցած միջադեպում այդ անձի հասարակական վտանգավորության գնահատման չափանիշները, եւ հետեւապես այո, դատավորը, եթե քաղաքական process-ների մեջ է այս կամ այն կողմից, հա, արդեն արդար քննության մասին խոսք լինել չի կարող, եւ կարծում եմ, որ մեր դատավորները ժամանակ ունեն մտածելու, չնայած արդեն բազմաթիվ գործեր ձախողվել են, եւ իմ համար կոնկրետ բաներ կան, որոնք անվերադարձ են դա հասարակությունում, դա տանի հանդեպ օրորի խտացող նաեւ անվստահությունն է, եւ երբ որ մարդիկ միանշանակ ասում են, որ դատաները չեն փոխվել, որ դատաներում շատ քիչ աննշան բան է փոխվել, որ դատաները նույն հին իշխանության շահերը պահպանող դատարաններ են, այդ նշանակում է, որ հասարակության մեջ տեսանելի է միայն այդ process-ի զարգացումները, եւ հանուն գոնե դրա, որ հանուն ժողովուրդը, հանուն ժողովրդի, հանուն այդ իրավունքի, որը նաեւ ժողովրդի իրավունքն է, հա, ես չեմ ասում, ժողովրդի տրամադրվածությունը դատավորը պետք է անպայման առաջ տանի, ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, որ ժողովուրդը կողմնակի դիտորդ է, եւ ժողովուրդը եւս որպես կողմնակի դիտորդ, որպես իմաստություն ունեցող մարդկանց խումբ կարողանում է տեսնել մեղավորը տարբերակել մեղավորն անմեղից, եւ նաեւ, ասենք, խփանամիջոցների ընտրության հարցում հետաքրքիր միջոց է ընտրում, միջդեռ դատարանները ուղիղ ժողովրդի ընտրած միջոցին հակառակ միջոց են ընտրում, եւ դրա պարագայում մենք ունենում ենք, որ մարդուն կալանքից ազատում են, բայց 10 օր հետո այդ մարդուն տեսնում ենք նաեւ մեկ այլ դրվագում, դա նշանակում է, որ ճիշտ չի գնահատվել անձի հասարակական վտանգավորությունը։
աշխատանքներն է սկսել 8-րդ գումարման ազգային ժողովը։ Այո։ Դուք ինչպես եք գնահատում այս նոր խորհրդարանի աշխատանքները, ինչ տպավորություն եք ստանում, երբ որ օրերով ինչ-որ նախագահ են ընտրում, փոխնախագահ, անդադար եղել։ Մի փոքր առաջ են գնացել Աննա Դանիբեկյանի դատական նիստից, դերակատարների մեծ մասը նույնն են։ Ես վստահ չեմ, որ տնդիմադիր ուժերը գնացել են աշխատանք կատարելու կամ… Չէ, ասացին մարդիկ, հայտարեցին, որ այսօր ի դեպ ընդդիմության այդ ներկայացուցիչները Հայաստան պատիվ ունեմ հայտարարեցին, որ իրենք չեն եկել այստեղ օրենքներ գրելու համար, եւ եթե կարծում եք, որ եկել են այստեղ ինչ-որ տենց գործունեություն ծավալելու համար, ապա սխալ են։ Մարդիկ, որոնք գնացել են ազգային ժողով, նրանց կենսագրությունը բացարձակ չի խոսում այն մասին, առանձին բացառություններով, որ նրանք օրենք կարող են գրել, եւ բացի դրանից այդ մարդկանց առաջնորդները ցույց են տվել, որ իրենց իշխանության տարիներին գրվել են իրենց իսկ բնորոշմամբ անորոշ իրավական որոշակությունից զուրկ, ցանկացած պահի խոցելի, ցանկացած իրավիճակում, եթե իրենց հատկապես վերաբերվում, օրեզդրական բացերով լի օրեզդրություն ունենք, այսինքն 98-99 թվականից հետո կարելի ասել, որ մեր օրենքը այնքան ճկուն է, ոնց ուզես կշարժես, որտեղ ուզես կտեղավորես։ Կարևորը դժվարությամբ կարող ես ապացուցել այս ներկապահին հին իշխանություններից ծնված ամբաստանյալների մեղքը, բայց շատ հեշտ կարողանում են ապացուցել ուրիշների մեղքը նույն հավասար պայմաններում։ Սա նշանակում է, որ օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը բացարձակ չի գործում, եւ նաեւ սա նշանակում է, որ այս անձիկ, ովքեր գիտակցում են, որ նոր խորհրդարանի առաջնային նպատակ պետք է լինի օրենսդրության փոփոխությունը, դա կվերաբերվի թե քրեական, թե քաղաքացիական օրենսդրությունների փոփոխության եւ բարեփոխմանը, նշանակում է, որ իրենք գնում են պահպանելու են հին օրենսդրությունը, որը իրենց համար ոչ մի խոցելի տեղ չունի, թեև ամեն անգամ բարձրացնում են նորմի սահմանադրականության հարց, թեև գնում են սահմանադրական դատարանն ու արձանագրում իրենց ցանկալի որոշումներն ստանում, եւ այս պայմաններում ամեն դեպքում որևէ մեկը, այդ թվում անդիմադիր ուժերից ոչ թե մեկը հայտարարությամբ հանդես չի եկել, ոչ դատական ռեֆորմների, ոչ դատաիրավական ռեֆորմների կողմնակից որպես, ուստի այն ինչ որ Հայաստանում հիմա տեղի ունենում կրկնությունն է Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների վերաբերյալ դատական նիստի, հետեւապես այդ մարզված վիճակը եւ այդպես մարզված ծափահարությունները եւ ասենք ոչ հարիվ պահվածքը, առավել եւս որ պատերազմից եւ նրա պարտությունից շատ խոսող եւ շատ քննադատող այս չակերտավոր ընդդիմությունը պետք է մտածեր գոնե երկրում ռազմական փոփոխություններ, այդ ոլորտի փոփոխություններ։ Չէ, ավելին, նրանք հայտարարեցին, որ չեն էլ մասնակցելու պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Գիտեք, հասկանում ենք, որ Ռոբերտ Քոչարյանի ողջ նպատակը իշխանությունն ամբողջական վերցնելն էր, եւ սա իրեն չէր բավարարում, եւ մարդը անկեղծորեն անկեղծացավ հայտարարելով, որ ինքն իրեն օրենսդրության ոլորտում չի տեսնում, հասկանում ենք, գիտակցում ենք, ինչ է ասում, իհարկե չենք տեսնում օրենսդրության ոլորտում, ոնց կարող ենք ասենք պատմության մեջ քիչ է պատահել, որ ցուցակում այդքան ամբաստանի մեղադրյալի եւ ամբաստանյալի կարգավիճակ ունեցող մարդիկ գնան ազգային ժողով մարդկանց պատգամավոր ընտրել կամ դատավոր ընտրել, ես այդպես եմ հասկանում այդ waiting ասած բանը, նաև տարածվում է այս բոլոր խավերի վրա, որովհետև փոքրինչ կասկածները, փոքրինչ արատավոր երևույթները մարդու շուրջ պիտի նրանց զրկի առաջ գնալու հնարավորությունից։ Մեր մոտ ինչքան մարդու շուրջ վատ բաներ շատ են, այդքան առաջ գնալու հավանականությունը մեծ է, եւ այս ողբերգության մեջ ես առանձնացնում եմ այսօրվա ազգային ժողովի պատկերը, եւ գտնում եմ, որ ոչ մի բան պատահական չի լինում, եւ այդ մոտ 10 հոգու նկատմամբ, մոտ 10 հոգի, ասենք 4 հոգի, 3 հոգին միայն մեր քրեական գործով են ամբաստանյալ, դեռևս օրինական ուժի մեջ մտած դատականակ չկա, եւ հարց է թե կլինի թե չի լինի, դեռ հարց է թե այդ որոշումները կպահպանվեն, չեն պահպանվի, եւ այլն, մի շարք մարդիկ նաեւ ասենք կան, որոնք գիտենք, որ Գորիսի Սյունիքի այդ պաշտոն տարանձած նկատմամբ մեղադրանքները, ուզում ասել, որ կան մարդիկ, որոնք քրեական գործկաբորով իբր վկայ են անցնում, բայց ըստ էության, որ լավ քննեին իրենք, կունենային
մեղադրյալի կարգավիճակը, բոլորը ազգային ժողովում են, այդպես խմբով։ Հիմա էլ հարցերի հարցը դա է դարձել, օրինակ նույն այդ Հայաստան Դաշինքը, որի ցուցակում, ինչպես նկատեցիք, մարդիկ քրեական գործերը ուսերին հավաքած պատգամավոր են դառնում, այդ Դաշինքը պահանջում է ազատ արձակել կալանավորված այդ Սյունիքի երկու համայնքապետերին, պատգամավորներին, նրանց առաջադրել էր խորհրդանի խոսնակի որպես թեկնածու, նախորդին մասնակցեցին քվեարկությանը, բոյկոտեցին, գնացին, այսօր էլ հայտարարեցին, որ դիմում են սահմանադրական դատարան, քանի որ ազգային ժողովի խոսնակի ընտրությունը հակասահմանադրական գործընթաց է եղել։ Գիտեք, ես չեմ կարծում, որ պատճառը դա է, եթե այդ դա էլ չլիներ, մի ուրիշ պատճառ կբռնեին, եթե մարդիկ օրինապաշտ չեն, օրինախախտ են և իրենց ամբողջ գործողությունների տրամաբանությունը այդ օրինախախտությունից պետք է ինչ նախանգարում, որ հսկողության տակ առնեն այդ քրեական գործերը, այդ ապացույցների, չգիտեմ, վերաբերության և ապացուական չափանիշները, ես ուզում եմ ասել, որ կարող են չէ դա անել, բայց ազգային ժողովում էլի չորով ուզում են խնդիր լուծեն, ազգային ժողովը որևէ մեկին ազատող կամ մեղադրող մարմին չէ և տեղ չէ, որ այդպիսի հարցերը պետք է քննության առարկա դառնան, հետևապես խախտում են անգամ, ասենք, տարբեր մարմինների, գործառույթների այդ սահմանները և այո, կարող են ազգային ժողովում հիմա տեղ ունենալ այնպիսի պրոցեսներ, որոնք դատարանի գործառույթներին վերաբերվեն, բայց ազգային ժողովում դրանց քննության առարկա դարձնեն, հետևապես այո, մարդկանց կարգավիճակ պատահականություն չի և այդ կարգավիճակով պայմանավորված, ընդհանրապես գիտենք, որ Հայաստան Դաշինքում քիչ կան օրինապահ մարդիկ, գիտենք, որ այդ մարդիկ չունեն առողջ քննադատություն և այդ առողջ քննադատության բացակայության պարագայում հույս տնել, թե ազգային ժողովում նրանք կփոխվեն կամ իրենց կարծիքները կփոխեն, ես հակված չեմ դա ասելու, հետևապես անարդյունավետ աշխատանք է լինելու ազգային ժողովի աշխատանքը, եթե կանոնակարգով սահմանված այդ ընթացակարգային խնդիրները ճիշտ չլուծվեն և բոլորին չզրկեն անսահմանափակ խոսքի իրավունքից։ Ես գիտեմ, որ օրենքը թույլատրում է և պետք է օրենքով շարժվել և ամրացնել օրենսդրության այդպես կիրառման չափանիշները, եթե չամրացրեցին, թույլ տվեցին, որ անդիմադիր կոչված ուժերը այսպես բոյկոտ են ազգային ժողովը, շատ խնդիրների առաջ են կանգնելու և դեռ չեմ ասում, թող իրենք ոնց կարողանում են մտածել, ես անգամ ասենք անվտանգության երաշխիքների հետ կապված կարող եմ ասել, որ ազգային ժողովը պետք է շատ զգուշ լինի, որտեվ ամեն ինչ հավատում եմ, եթե մարդիկ մտնում են կառավարության, շենք, ջարդում, փշրում ամեն ինչ և մարդը քաղաքապետի կամ չգիտեմ ավելի այլ պաշտոնյայի կարգավիճակով կարողանում է դա անել, ուրեմն ուրիշ բան կարող են անել հաստատապես և կյանքը ցույց է տվել, որ 27 պատահական չի ծնվել և վախենանք շատ բաներից, ես կարծում եմ, որ պետք է վախենանք շատ երևույթներից և մեր աչքի առաջ ունենանք նաև դրա վտանգը։ Այսքան այս ազգային ժողովը դեստրուկտիվ է։ Այս ազգային ժողովը իմ կարծիքով ոչ մի հնարավորություն չունի այս պահի դրությամբ կառուցողական աշխատանքները արդյունավետ և այն ծավալով տանելու, ինչ խնդիրներ ծառացել է ժողովրդի առաջ կամ հենց օրենսդրության առաջ։ Ես գտնեմ, որ օրենսդրության հարցերը պետք է և ընդդիմության և իշխանության ներկայացուցիչների համատեղ քննարկման արդյունքում բարեփոխվի, եթե չկա առողջ ընդդիմություն և չկա գործնականում մարդիկ, որոնք գործնական պետք է գան և աշխատեն ազգային ժողովում և ինչպես իրենք ուրիշների են ասում, չեն աշխատում, բայց աշխատավարձ են ստանում, իրենք չեն աշխատելու, ընդհանրապես այս կարգի խոսակցություններ տանելու համար հոչի ազգը իրենց ընտրել և ուղարկել ազգային ժողով, հասկանում եք, դաժե եթե անգամ ընդունեմ իշխանության այսպես հենարան հանդիսացող ժողովուրդը գիտակցաբար հասկացել է, թե ուր է ուղարկում, ասենք, իր ներկայացուցիչներին, ընդդիմության մեջ էլ կան որոշակի, ասենք, ընդդիմության հենարանի ժողովրդի մեջ էլ կա
ասենք սկզբունքային մարդիկ, որոնք իրենց ձայն են տվել եւ հույս են ունեցել, որ այդ մարդիկ գնալու են ազգային ժողովում աշխատեն եւ եթե իրենք այդպեսի հայտարարությամբ հանդես են գալի, ինձ նաեւ շատ հետաքրքրում է այն ժողովրդի, այն խմբի կարծիքը, ովքեր ընտրել են այդ 20% ընտրողներն են ինձ հետաքրքրում, իրենք արդյոք այդպեսի նպատակով են ազգային ժողով ուղարկել ընդդիմադիր ուժերին եւ հույս ունեմ, որ հայ ժողովուրդը թե ընդդիմադիր խումբը, թե իշխանության հենարան հանդիսացող ժողովուրդը մի օր դրա մասին կմտածի, որովհետեւ այս երկրում միայն ժողովրդական շարժումը եւ ժողովրդի ուժը եւ ժողովրդի մտածողությունը կարող է շատ բան փոխել, եթե ազգային ժողովն ունի այս կառուցվածքը եւ անհուսալի վիճակում է, ուրեմն ժողովուրդը պետք է դրա մասին մտածի։ Լավ, այդ դեպքում իրավիճակի փոփոխությունը ինչպես կարող է լինել։ Մենք այն վիճակում չենք, որ խորհրդարանը իրեն թույլ տա ժամերով նախագահ ընտրելու համար անդադար մի ամբողջ օր ելույթներ ունենալ առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան 7-ը։ Այդ ամեն հարցը, որ բերեն այդպես օրերով ելույթ ունենան։ Դե գիտեք, երևի ուրիշ նպատակներ ունեն։ Տարյուկես ինչու Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների վերաբերյալ գործը ձգեցին, որ ՍԴ-ն վճռաբեկ դատարանը իրար հետ համաձայնեցրած, այսպես գործընթացներ զարգանան եւ այլն եւ այլն։ Ես վստահ չեմ, որ մի նպատակ չունեն, որ այդպես ձգձգում են վաստեյության նաեւ նաև իրենց առաջնորդն է հայտարարել, որ ինքը դեռևս այդպես զենքեզացած չի դրել եւ առաջ է գնալու եւ պետք է ուզում եմ ասել, որ ազգային ժողովի պահվածքը այլ տեղից է ղեկավարվում եւ այդ այլ տեղը ոնց հասի այնպես էլ ազգային ժողովում չակերտավոր ընդդիմադիր գործիչները շարժվելու են եւ այո, պետք է իշխանության պատգամավորները, իշխանության ներկայացուցիչները մտածեն, թե ինչպես են իրավիճակը փրկելու։ Ես ինչու եմ զուգահեռներ անցկացնում, առաջ իրենց աչքի առաջ ունենալով Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների վերաբերյալ քրեական գործ եւ դրանով տեղ ունեցած զարգացումները, իրենք պետք է այդ զարգացումներից խուսափելու համար թույլ չտան, իրականում թույլ չտան, որ մի միտքը 107 անգամ հոլովի, որովհետև բոլորն էլ մի անգամ ասածը հասկանում են, հետո որ 100 անգամ նույն բանն ասում, այդ ինքը չգիտի, որ մարդիկ շատ արագ են հասկանում, ասում է շատ, որպեսի օրը ծադրա բեռնի, բոլորին հոգնացնի եւ այդ օրը անցկացնի, հետո հաջորդ օրը արդեն այսպես նախապատրաստված ես թվում, դասեր են անցկացնում եւ այդպես պատրաստված են գնում ազգային ժողովը, եւ առաջին օրը որ նայեցի, թե ինչ կարգի պահվածք ունեն, այդպես չի լինում, էլ համապատրաստի չի լինում, որ իմանան ով ինչ անելու, ում են ծափարելու, ում չեն ծափարելու, ինչ են անելու։ Ուզում ասել, որ լավ բանի համար համագործակցելը մեր ազգի մոտ չի ստացվում, վատ բանի համար համագործակցելը բավականին հաջող է ստացվում եւ ցավում եմ դրա համար։ Կուզենայի, որպեսի ազգային ժողովը Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի պատմության ամենաճակատագրական պահին կարողանար միասնական ուժ ներկայացնել իրենից, մենք էլ զգայինք, որ ազգային ժողովը ուժեղ մարմին է եւ հույսը դնենք ազգային ժողովի վրա, բայց այսօր այդպիսի հույս դնելու կոնկրետ հույս ես չունեմ եւ ես ինձ թույլ չեմ տա այսպես ռոմանտիկ երևալու եւ ասելու, որ ազգային ժողովը ինչ որ բան կարող է անել այսպիսի կառուցվածքով։ Այսինքն որևէ խորքային բարեփոխումներ, ես չեմ կարծում, որ խորքային բարեփոխումներ ազգային ժողովը կարող է անել, հաշվի առնելով, որ կա ընդդիմություն, թե իշխանությունը եւս կարող չէ։ Գիտեք, իշխանությունը 3 տարի գրեթե ոչինչ չարեց, ես չգիտեմ հիմա ումով են այդպես որոշելու, որ գիտեք, երբ որ Հայաստանի վիճակը շատ ծանր է լինում, պետք է մտածել ընդհանրեն մի բանի մասին, բոլոր կարող ուժերին միավորելու մասին, եթե բոլոր կարող ուժերը չեն միավորվում, այն ոչ են ասում իրենք, ունենք այն ինչ ունենք, այդ ունեցածը բավարար չի, որպեսզի այս ծանր ճանապարհն անցնենք։ Գիտեք, եթե մենք Ֆրանսիայի նման երկրում լինեինք, կարող է մեր ազգային ժողովը մեզ համար, հա, կարողանար մեր իրավիճակին համահունչ գործեր, բայց մենք այդ իրավիճակում չենք, մենք արտառոց իրավիճակում չենք կարող շատ սովորական քայլերով առաջ գնանք, մենք պետք է նաև արտառոց որոշումներ ընդունելու կարողություն ունենանք, փոփոխություններ կատարելու կարողություն ունենանք, ճկուն լինենք այդ փոփոխություններ կատարելու հարցում, եւ այս վիճակում իմ սպասելիքները նաև այդ տեսանկյունից
չեն հարցում, որ կարդարացվեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում Փաստաբան Սեդա Սաֆարյանն էր, շարունակեք հետևել մեր աշխատանքին։